Ես վերջերս կառավարության նիստերից մեկում ասացի, որ կհամարեմ, որ Հայաստանի Հանրապետությունում էական լրջագույն փոփոխություններ եղել են այն ժամանակ, երբ մեզ հաջողվի Հայաստանը մաքրել աղբից, ավտոմեքենաների ժանգոտած թափքերից և ժանգոտած և տձև, այսպես ասած, կրպակներից, կամ ժողովրդի լեզվով ասած բուդկաներից, և սա իսկապես այն ոլորտն է, որտեղ կառավարությունը և տեղական ինքնակառավարման մարմինները պետք է կարողանան իրար հետ համագործակցել, և գիտեք, արդեն հույս ունեմ, որ մենք նախաձեռնությամբ ենք հանդես եկել, և մարտի 23-ին մտադիր ենք Հայաստանի Հանրապետությունում իրականացնել հեղափոխական մասշտաբների շաբաթօրյակ։ Իհարկե առաջին անգամ չի, որ նման ծրագիր իրականացվում է, վերջին անգամ կառավարությունը, եթե չեմ սխալվում, 2 տարի առաջ իրականացրեց Մաքուր Հայաստան ծրագիրը, որը շատ լավ գաղափար էր, բայց մենք հիմա պիտի փորձենք չկրկնել այն սխալները կամ այն բացթողումները, որոնք այս ծրագրի համատեքստում արել են։ Անկեղծ ասած, հենց անցած տարվա քայլարշավի ընթացքում մենք տեսանք, թե ինչ պրոբլեմա իր հետ բերել Մաքուր Հայաստան ծրագրի ոչ պատշաճ իրականացումը։ Խնդիրն այն է, մենք համոզվեցինք Հանրապետության տարբեր հատվածներում նորահայտ և հին միևնույն ժամանակ աղբակույտեր տեսնելով, մենք համոզվեցինք, որ պարզապես, ինչպես ցավոք մեր իրականության մեջ հաճախ է լինում, կառավարության վարչապետի հրահանգները կատարված լինելու մասին հաշվետվություններ ձևակերպելու համար, պարզապես շատ դեպքերում աղբը տեսախցիկների առաջ հավաքվել է և տեղափոխվել է տեսախցիկներից հեռու մի ինչ-որ նմանատիպ վայր։ Այսինքն բնակավայրի կամ անտառի կամ բացատից հավաքվել է և տարվել է անտառի կամ բնակավայրի կամ քաղաքի այլ հատված։ Ես հասկանում եմ, որ այստեղ նաև կան ամեն ինչ, որ չարամտությունից է արվում, երբեմն ենթակառուցվածքների պակաս կա, բայց մենք եկեք իսկապես ժամանակ ունենք, պայմանավորվենք, որ այս շաբաթօրյակը պետք է կազմակերպենք պատշաճ մակարդակով, որպեսզի իսկապես աղբը մի տեղից ուրիշ տեղ չտեղափոխենք, այլ կարողանանք իսկապես դրա արդյունքում հասնել զգալի սանիտարական վիճակի փոփոխությունների մեր հանրապետությունում։ Սա շատ կարևոր ծրագիր է, որովհետև մեր կառավարությունը որդեգրել է Հայաստանը էկոլոգիական ամենաբարձր չափանիշներին համապատասխանեցնելու քաղաքականություն, և այս քաղաքականությունը ենթադրում է ոչ միայն տեխնոլոգիական համապատասխանությունը բնապահպանական չափանիշներին, ինչը տևականության իմաստով չափազանց կարևոր է, այլև մենք պետք է կենցաղային մակարդակում և կենցաղային մակարդակից այս խնդիրը կարողանանք լուծել։ Եվ ի վերջո սուբվենցիաների հետ կապված, որը ըստ էության այսօրվա հավաքի գլխավոր նպատակն է, կառավարությունը այս տարի նույնպես նպատակադրվել է 10 միլիարդ դրամ հատկացնել սուբվենցիաներին։ Ցավոք սրտի նախորդ տարի տեղական ինքնակառավարման համակարգը ի վիճակի չեղավ յուրացնել կամ համապատասխան ծավալի ծրագրեր ներկայացնել, մենք նախորդ տարի 10 միլիարդի պատրաստակամություն ենք հայտնել, նույնիսկ 15 միլիարդի սուբվենցիոն ծրագրերով ֆինանսավորելու, բայց ծրագիրը մասամբ իրականացվեց և այդ ցուցանիշը մենք չկարողացանք այդ ցուցանիշին հասնել։ Մեր նպատակադրումը հետևյալն է, քանի որ նաև կարևորագույն խնդիրը ներդրումային միջավայրի և ներդրումային տնտեսական ակտիվության խթանումն է, մենք խնդիր ունենք հիմնականում սուբվենցիոն ծրագրերով իրականացնել ենթակառուցվածքներին վերաբերվող ծրագրեր,
Ինչը իհարկե չի բացառում այլ կարգի ծրագրեր, բայց հիմնականում շեշտադրումը մեր կոչը եւ պայմանը այն է, որ դրվի ենթակառուցվածքների վրա, ջրային ենթակառուցվածքների, ոռոգման ենթակառուցվածքների, ճանապարհային ենթակառուցվածքների եւ այդպես շարունակ, իհարկե էլի եմ ասում չբացառելով այլ կարգի ծրագրերը, որոնք միտված կլինեն համայնքների մշակութային կյանքի աշխուժացմանը եւ հանրային կյանքի աշխուժացմանը։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ, որ մենք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում իսկապես շատ կարևոր մի նոր փուլ է բացվում։ Ես այդ մասին ավելի մանրամասն կխոսեմ վաղը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում կառավարության ծրագրի քննարկման ժամանակ, բայց քանի որ այս կազմով չգիտեմ հաջորդ անգամ երբ կհանդիպենք, ես ուզում եմ մենք արձանագրենք այդ փուլում, այդ փուլի հաջողության համար մեզնից յուրաքանչյուրի դերակատարման կարևորությունը։ Սա շատ կարևոր է արձանագրել։ Հայաստանի Հանրապետությունը այլևս ճանապարհ չունի դեպի ետ, Հայաստանի Հանրապետությունը գնալու է առաջ եւ շատ մեծ տեմպերով եւ քալելու է առաջ, եւ ես բոլոր այն համայնքապետերին, ովքեր ունեն իրենց ընտրողների վստահությունը, հրավիրում եմ մեզ հետ քայլելու, մեզ հետ առաջ շարժվելու եւ կերտելու ազատ, հզոր եւ երջանիկ Հայաստան։ Շնորհակալություն։